Մենք թույլատրերի սահմանագծում ենք, սահմանբառն են օգտագործել։ Չեմ ուզում երևացողը տեղ գյուղն է, սա նախկին ճանապարհն է, մեր շատ լավ ծանոթ, հիմա ավելի առաջ գնալ մերոնք չեն թույլատրում։ Այն մասով երևացողը Արահուս գյուղն է, տեղ գյուղի արևանությամբ, և եթե ճիշտ հասկացա, հերվում երևացող ասում են ձպեր հակարակրութի դիրկերն է, հերվուշը և այլն և այլն միշտ եղար եմ պատկերացում, որդորը մեզ ուղտյամբ է, դեպի արևելք, այսպես եկանք հասանք մերոնց, ուղղակի տեղեկություններ են հավաքում և արգելված է առաջ գնալ իբր անվտանգությունից, ավտոերթի մասնակիցների անվտանգությունից ելնելով։